նման բան երբևէ չի եղել միջազգային լանդների պատմության մեջ, որ ստեղծվի մի կառույց, որին նպատակը հենց անձամ Էրդողանի եւ Թուրքիայի դեմ գործողություններ իրականացնելնա։ 2025 թվականին կսկսի Թուրքիայի դրոհման գործընթացը։ Հայաստանը կարողա հզորանա միայն, եթե միջազգային լանդները, ոնց որ ասած, Հայաստանի խնամակալը դառնան։ Եթե ոչ։ Եթե ոչ օգնել միացյալ նահանգների համար, ասենք ենթադրենք 1 միլիարդ դոլարի օգնություն, դա թիվ չի ամերիկայի համար։ Էդ մեր համար 1 միլիարդը փող, իրանց համար փող չի 1 միլիարդը։ Եթե ձեր ժողովուրդը կուզենա, որ մենք օգնենք ձեր ժողովրդին, մենք պատրաստ ենք։ Ինչի դիմաց, գինը։ Գինը։ Գործողությունների հաջորդականությունը որն է։ Գործողությունների հաջորդականից հետեւի alınնա։ Միացյալ նահանգների այդ բանակցում ենք, նախապատրաստում ենք միացալ նանքների նատոյ ոչ անդամ դաշնակիցներինելու այդ փաստաթուղթը պարոն մենենդեսը բոբ մենենդեսը մցնում է հանձնajo հանձնajoվում ստանում է համաձայնություն նշանակվում է օրը որ օրը պիտի դեղ քվիարգվի եւ ընդունվի այդ կարքավիճակը ասեն պայմանական ասեն նոեմբեր 22-ը նոեմբեր 22-ին այստեղ մենք առավոտը ժամը 10:00-ին հայտարարում են հապկից եւ հյատը մեզ դուրս գալու մասին, այնտեղ 10-անց 5 դրոպենուն ժամի համապատասխան իրենք այդ բանը վaverացնում են։ Դա լեգալն է գործողություն։ Ես վստահում եմ 5 դրոպեի վաճառքը ովև երկիր, ովև բան չկա անի։ Հիմա մարդիկ ասում են, այնտեղ ռուս խաղապահներն են, մենք ինչպես ենք այդ ամենի չա անել։ Ռուսաստանի ամենաբարձր մակարդակով ասեմ մի հետաքրի ձևակերպում, որը ասվելա մեր ղեկավարությանը։ Մենք Կրեմլիսն այում են քերածտակով։ Հայաստանը նկատելի չի, բայց Ադրբեջանը նկատելի է։ Սասնացերը միゃ քաղաքական ուժներով ասում է՝ պատերազմམ་ լինելու, պետքա պատրաստվել, ասում է՝ չի չեմ մի ասեք նման բան, պետք չի ասել, չի ասել, չասացինք, հիմա էլ ենք ասում։ Հիմա ինչ է կասում։ Հիմա էլ ենք ասում, որ Կամապյան, որն է սա հին Հայաստանի Type 1 խնդիրը։ Ինքնիշխանության վերահաստատումը։ Անդրությունների արդյունքները ծես համար սпасելին։ Իրականության մեջ ես ավելի մի փոքր այլ սпасելիքներ ունեի, նախ կարծում էի, որ 5-6 քաղաքական ուժ կանցնի։ Երկրորդը, կարծում էի, որ մեր քաղաքական ուժը ազգանյորթական Beverage-ը կլմի անստողների մեջ։ Եվ դա կարծում եմ ճիշտ կներ, երբ որ խորթանն ավելի բազմազան ներկայացություն դիներ, որտեղ քաղաքական դաշտում հասարակության մեջ կա կարծիքների բազմազանություն, այսօր մենք ունենք երեք քաղաքական ուժ երկուսը ուղակի ժողովրդի կողմից մեղադրվել են որպես նախկին լինելու եւ հանցագործ талаնչի եւ այլն եւ հասկանալի չէ դեպքում ինչի ժողովը քվեն տվեց այդ ուժերին մեկնել ներկա ուշնա որը պատասխանատու էր ներկա ողբերգական վիճակի համար հիմնականում այսինքն երեք այն ուժերը հենց այն երեքը որ պատասխանատու են այս վիճակի համար այդ երեքն են անցան խորթարան ովով է նոր քաղաքական ուժ չանցավ խորթարան ովևէ արևմտյան քաղաքական ուժ չանցավ խորթարան որ մեզ համար կարևոր էր որ դեր նման ուժի արկայությունը խորթարանում հնարավորություն կտար կոնե խորթարանական մակարդակով զարգացնել այդ ուղղությունը եւս Բանապապյան դուք մտածել եք վերլուծել եք ինչու ունեցանք այսպիսի արդյունքներ եթե մենք Մեղադրանքների դաշտից դուրս կանք փորձենք վերլուծել ստապ գնահատել։ Այսպես ստացվեց, դա նույն սենարը խաղարկվեց, ինչ 2018-ին իշխանությունը ամբողջ այսպես ասած քաղաքական բանավեճը հանգեցրեց այն բանին, որ եթե չեք ուզում ղախիները վերադառնան, ապա entrək մեզ։ Ղախիներն էլ, քանի որ ճանասիրաբար փորձում են վերադառնալ, շօրթի մեջի մամ արթարացված էր արթարացված չէին դրանք մի կողմ այդ հարցը ժողովի մեջ այդ վախի զգացումը որը վարպետորեն ներարկվել էր իշխանության կողմից շատացավ եւ իրենք ինչպես 18 թվականին ասացին մենք պիտի Նիկոլին քվետան կորպիսի մերժենք Սերժին հիմա էլ Նիկոլին պիտի քվետան կորպիսի մերժենք Քոչարյանին այս սցենարը փայլուն աշխատեց եւ կարծում եմ դա առաջիկայում Արդյոք կա 1-2 տարվա մեջ, եթե կլինեն արտահ դընտրությունները, եթե իշխանությունները դա կխաղարկեն։ Այսինքն, եթե կլինեն արտահ դընտրություններ, նորից իշխանությունները կհաղթեն այդ ընտրություն։ Ինչո՞ւ ասում կհաղթեն, թե՞ ի՞նչ, ասենք կխաղարկեն։ Հույս ունենան, որ ժողովուրդը մի փոքր ավելի սթափ իրավիճակը գնահատի, հասկանա, թե ինքը ընտրում է իր վիճակի մեռավորներին, ապա ընտրելով այդ մեռավորներին ինքը կստանա այն արդյունքը, ինքը ինչ ունի։ Կա դու չես կարող ցանել մի բան, ակնկալել հնձեր այլ բան։ Եթե դու ցանում ես նախկին վիճակ, ստացվում ես նախկին վիճակի համարժեք մի բան։ Պապյան, Ձեր քարոզարշավի, ձեր մտեցումների առումով, ինչոր խնդիրներ, սխալներ նկատել եք։ Հիմա որ վերելուցում եք, մտածում եք որ գուցե այսպես անեինք, գուցե շեշտադրում անեինք, գուցե այդեղ ալկերպ մտենայինք, թե երբես վերելցում չի արվում։ Չէ, վերելցում արվել ա, մենք, է, դեռ մենք շարունակում ենք, հենց այսօր էլ պիտի հավաքվենք, լի քնարկենք, բայց ընդհանուր առմամբ այն ինչ որ չենք արել, դա օբյեկտիվ իրականության հետ էլ անկա, օրինակ մենք հասկանում ենք, այո, մեր խարոշչությունը մարզերում թույլ է աղել բացի մենք ինչպես կարող են քարոշցությունը մարզերում ուժեղացնել, եթե ի տարբերություն այդ բոլոր քաղաքական ուժերի, կամ շատ քաղաքական ուժերի, իշխանության, երկրորդ նախագահի, երրորդ նախագահի իրենք ունեն հերոստատեսություններ, եթե այն հերոստատեսության մասիննախոսքը, եւ սփռում են ամբողջ հանրապետությունով, մենք մենք դա չունենք։ Մեր ունեցած արցած, ասենք 1-2 ալիք հա, որը 4-5 անգամ դիտորդների թիվը ավելացել է այս վերջի ամիսների ընթացքում, բայց նույննա դա երբեք, օրինակ, հանրայինի կամ մե, մի քանի այլ հերուսատեսության ծածկույթը չի կարող ապահովել։ Այսինքն դա մեր թերացումն է, դա մենք հաշվում ենք։ Բայց դաը կրկնեմ, դա օբյեկտիվ իրականություն է։ Կամ մենք պիտի կարողանանք մի 2 միլիոն դոլար փողջարենք, իսկ մենք олиգարխի կոսակցություն չենք այնպես չէ որ մեզ առաջարկող չկա, իհարկե կա առաջարկող։ Ավելի առաջարկող էլ գոյացել ենք, լավ ենք հասկանում։ Եթե դու մեկից վերցնես 2 միլիոն դոլար, դու դառնում ես տվյալ անձի կրպանային կուսակցության ինչպես հաճախ մենք ունենք։ Պահպանելու համար մեր ինքնությունը, մեր անկախությունը որպես քաղաքական ուժ մենք ստիպված ենք հրաժարվել որոշակի գործիքներից եւ գործիքակազմից, այսինքն մեկը դա է։ Դուսը նաեւ որ մեր վերաբերյալ բավականին խեղված, խեղաթուրված կեղծ ինտենսիվ լուրեր տարածում եւ տարածվում է որոնց դեմ բնականաբար մենք ունենալով համաժեք միջոցներ չկարողացանք պայքարել չկարողաց օրինակ չկարողաց օրինակի համար որ եթե իրանց գան իշխանության պատերազմ կլինի սա նույն քնարկումներ 18 րդ թվականին սա աշնաճարրերի չէ կան իշխանության պատերազմը եղավ սասնաճարրերը միゃ քաղաքական ուժներով ասում է պատերազմམ་ լինելու պետքա պատրաստվել, ասում եմ, չէ, չեմ միասեք նման բան, պետք չի ասել, չի ասել, լավ, չասեցեք, ստացանք։ Հիմա էլ ենք ասում։ Հիմա ինչ է կասում։ Հիմա էլ ենք ասում, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում ա ստորագրել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ սահմանների ճանաչման փաստաթուղթ, որը վերջնականապես կթաղի Արցախի արծը եւ կթաղի Պատետը, այդ պատետը կարող ապաստան Թուրքիայից որ մենք հույս ունենք որ Կապաղայը կարող ենք օգտագործել այսինքն մեր 100-ամյա պայքարը Նիկոլ Փաշինյանը կզրոացնի բայց դա հասարակություն չի ուզում լսի հասարակությունը զբաղված այլ բաներով ենք էլ դրանից ավել բան չեն կարող անել։ Ձեր կարծիքով ինչու կստորագրի։ Այսինքն մոտիվացիան ո՞րն է։ Բնականաբար դուք ահազանգում եք, որ դա խնդիր է եւ շատ ուժեր են ահազանգում, որ խնդիր կա, որ այդ դեպքում նշանակում է, որ Արցախը իրենց կազմում։ Մի՞թե Նիկոլ Փաշինյանը այդ ամենը չի գիտակցում եւ գուցե տարբերակ ճունի չստորագրելու ի՞նչ է կարծում տարբերակներ միշտ կան օրինակի համար ինքը կարող է այ այ մենք պատրաստ ենք շահմանները ճանաչել պատրաստ ենք ցտորագրել բայց նախ պիտի հստակեցվի թե ինչ իրավական հենքի վրա պիտի լինի, եթե Ադրբեջանը հրաժարվել է 91 թվականի օկտեմբերի 18-ին Սովետական Ադրբեջանի իրավա քաղաքական ժառանգությունից, հետեւաբար նա չի կարող հավակնել ներկա վարչական սահմանները որպես պետական սահման ճանաչելուն։ Եթե դուք ասում եք, որ առաջի ադրբեջանական հանրապետության կազմում է չա ելել Նախիջևանը, Արցախը, շատ լավ, դուք դա եկ ասում ունեք, ունենք մեր տեսակետները, եկեք միասնաբար դի մենք մակի դատարան, ըստ կեն միջազգային արդարացման դատարան, թող դատարանը որոշի, ում ներկայացած փաստաթղթերն են իրավազոր, որի հիման վրա է սահմանա զատումը կատարելու, կատարենք եւ դանենք, դա բայց այսօր վերացական վերցնել, այսպես հակասական ինչ որ հենքի վիճակ նման բանը իրականացնել հնարավոր չէ։ Իսկ ինչիանում Նիկոլը, ես կարծում եմ շատ բազ ինքը համոզված է, որ Արցախը դա գլխացավա ընդհանրապես կարլս մարքսի մասի խոսալเปճի դա էլա գլխացավ կարելի ամեն ինչ անզնել ճաղ ու երջանին կապրել թուրքերի հետ թուրքերի քաղաքականությունը ըստ իմ նկատմամբ այդ ռազմատնջ պայմանավորված այն հանգամանքն է որ իբր ըստ իրանց իբր հայրը հավակնություններ ունենք եթե մենք հրաժարվում ենք երեք պահանջային դրել հրաժարում Արցախից հրաժարում ցեղասպանությունից հրաժարում տարածքային պահանջներից եթե մենք ընդունում ենք այդ երեք պահանջները այլևս թուրքերը առիթ չեն ունենալու մեր հետ հարաբերությունները վատացնելու առավելևս մեր վրա հարցակվելու խորապես սխալտեսակետ է որովհետև Թուրքիան իր եւ Ադրբեջանը իր քաղաքականությունը հայաստանի նկատմամբ բնավ չի պայմանավորում մեր քաղաքականությամբ, իրենք ուրիշ են։ Հիմա մենք Արցախը տվել ենք, հիմա կհանձնեն ցեղասպանության հարցը եւ հողերի հարցը եւ կմտածեն, որ Իրանով իրեն երջանկացում են հայ ժողովրդին։ Իհարկե կպարզվի դրանից հետո շատ կարճ ժամանակում, ասենք, մի քիչ տարի հետո, մի տարի հետո, որ բոլորովին այդ թուղթը չի ապաշխանում, լրջագույն խնդիրներ կա, մից է իրանք կպատժվեն դրան, իրանք կհարցակվեն ազգի դավաճան, կարողա դատվեն, կարողա գնդակարվեն, չգիտեմ, կարողա քարաթվեն փողոցում, բայց դա արդեն էական չի։ Այն թուղթը, որը կստորագրի Նիկոլ Փաշինյանը, հատկապես այս ընտրություններից հետո, որտեղ ինքը ասումա, տեսեք, ես արդեն 54% եմ վերցնել, այսինքն դուք 1.5% + 1.5% ես եմ արտահայտում ժորթի կամքը, եւ մենք եթե օրինակ կարող ենք դիտարկել կարսի պայմանագիր, 알렉산դրափոլի պայմանագիր, 1000 բաներ կարող ենք դիտարկել, ասելով օրինական չիրավսա իրավական ալնելու եւ օրինական առնելու դուք ասելով որ մենք պիտի վիճարկենք պիտի ըլենք mm. x պայմանագիրը ու y պայմանագիրը արդյոք խաղակականության մեջ ուժը չի ծնում իրավունք այսինքն այս դեպքում ի՞նչ փաստարկներ են մենք բերենք Հախտելուա նա, որ էս պահին հախտած է եւ մենք պարթվողի դիրքերից են բանակցում։ Նախիշեցնեմ ձեզ, որ մենք մի 20-30 տարի մենք ենք հախտողի դիրքերից սպանակում։ Անարժունք, բայց։ Այո, ուրեմն նշանակում է ինչ որ մի բան սխալ ենք արել, այսինքն մենք ոչ թե զինադաթարը այդצב շարնակենալ պիտի պնդենք եւ պետք բանեսնել, է այն ժամանակ ճշումը բանեցնեն, խորացնեն եւ հաստատanakտան ու չեն կարը եւ թող այդ դեպքում Տերպետրոսյաների կողմնակիցները չփորձեն պատմությունը 98 թվականից սկսել, այլ 94 եւ 98 թվականի հատվածներն հիշեն, որ 4 տարի կար, եթե հնարավոր էր Թուրքիայից ձեզ ու գտնել խաղացուն, թող գտնեն 4 տարվա ընթացքում, չեն կարը, ինչու չեն կարը, որովհետեւ Թուրքերը չեն ուսում, սա մեկ։ Մյուսը նաեւ որ այն պատկերացումները, որ հաղտողը պիտի լինի, չգիտեմ, ավելի ը ինչ ասեմ ազնվական դիրքեր եւ ակնկալել որ թուրքերից հնարավոր չինեն այսպես կտորալ կտոր, կտոր, կտոր հայաստանից փոկելու են լրիվ ճիշտ է գ որ ուժնա մանան քաղաքականության մեջ ճոշտ բայց ուժ չինի շական միան ռազմական ուժ Ուժը շատ լայն հասկացություն է։ Եթե ասումնայի վ այն ուժը, որ ասենք կան երկններեն, որոնց շահերից չի բխում այսօր Թուրքիայի եւ Ադրբեջանի գերհզորացումը հարավարելքում։ Միացան նահանգներին։ Միացան նահանգներ, մի անշանակորեն։ Միացան նահանգները առաջին անգամ իրենց իր պատմության մեջ բառացորեն մեկ շապ պատարած ստեղծեց մի կառույց, որը կոչվում է Թուրքիշ դեմոկրոսիա պրոյեկտ որի մեջ ներառված են ընդգրկված են մարտիկ, բացառի կարևորության, այսինքն նախկին անվտանգության խորթական ቦлтը, նախկին CIA-ի այսքան արտակին հետախուզության պետի տերակալից օպերացիոն գործողություններով, սենատոր Լիբերմանը, լի 7-8 բան, եւ որի նպատակն է Թուրքիային ապարտադրել ժողովրդավարություն և Թուրքիայի էքսպանսիոնիստական քաղաքականությունը զսպել այդ թվում հարավային Կովկասում դահարճացման, հա, ça մի բացառիկ հաջողություն ասա, ստեղծվել է մի կառույց, այսինքն Թուրքիայի դեմ պայքարը միացանակներ այսօր դնումա ինստիտուցիոնալ գետնի վրա։ Այո, դա պետական կառույց չի, ինքը կոճվումա ոչ ասենք շահույթ չէ, տապանդող ոչ քուսակցական կառույց, բայց և հանրապետական եւ դեմոկրատական քուսակցություն խիստ բարձրացնող օրենքներ։ Որը նշանակում ա, չու, այր, հետ հետ է այ հստակորեն չեն տալիս իրենց շահերը, պետք է այնտեղն աշխատել, թող իշխանությունն աշխատի։ Դուք առաջարկում եք արտաքին վեկտոր փոխել։ Գործնականում ինչպե՞ս է դա պատկերացնում։ Այսինքն Ռուսաստանի հետ հարաբերությունները ինչպես են կարգավորում եւ այդ փոփոխության ընթացք ինչպես եք պատկերացնում որտեւն որ պիտի բազմավեկտոր քաղաքականություն վարեն ասում են գրեթե բոլորը նույնիսկ նրանք ովքեր հոգու խորքում չեն հավատում դրան գործնականում ինչպես եք եթե փուլերի բաժանեք երկու ամիս առաջ գործնականում գնացել է Ամերիկա գործնականում հանդիպեցի տարբեր մարդկանց հետ որոնք տվյալ պահին դեռևս պաշտոնյա չեն հանդիպեցին քնարկեցինք հարցերը չե մասի մայրամաստները դե հիմա այդ մարտը նշանակվածა բայդենի խորթական եւ պատասխանատու մեր ռեժիոնի համար այդ դա գործնական քայլ է մենք խոսել ենք ասել ենք ինչ պիտի իրան կանեն իրանք մեզ են ասել ենք դա շատ գործնական է հանդիպել ենք էլի տարբեր մարդկանց ասենք ես երկու ամսա ընթացքում 20-ից ավել պատասխանատու անձանց հետ եմ հանդիպել որոնք ասենք եթե ոչ առաջի ամենաբարձր օղակում են ապա դրանց մի ասիջան ներքև եւ դրանց խորհուրդներ տվող եւ իրենց միջոցով իրականացող։ Ինչ դրամատրվացություն եւ դրամատրություններ կան Հայաստանի հանդեպ։ Հայաստանը հետեւյալն է, եթե Ձեր ժողովուրդը կուզենա, որ մենք օգնենք Ձեր ժողովրդին, մենք պատրաստ ենք։ Ինչի դիմաց, գինը։ Գինը ինքնին ժողովրդավար եւ հզոր Հայաստան, նշանակում ավելի անկախ Հայաստան, նշանակում ռուսական ազդեցության ավելի քչացում Հայաստանում։ Պապապյան միայն դա, միայն այդքան, այսինքն միացիան նահանգների միակ շահագրգռվածությունն այն է, որ Հայաստան լինի ավելի անկա։ Դասացի, որի հետևանքով ռուսական ազդեցությունը կթողնա։ Դա ամենամեծ բանն է, որ Ամերիկան, Ամերիկա ի՞նչ է պետք ուրիշ Հայաստանից։ Ամերիկային պետք է, որ հարաֆային Կովկասում ռուսական ազդեցությունը կկրճատվի, կի՞չնա։ Ո՞վ է այսօր ռուսական շահերը առաջ մղում հարաֆային Կովկասում։ Վրաստանը ո՞չ, Ադրբեջանը ո՞չ, Հայաստաննա։ Եթե Հայաստանը Եթ, այդ հա, հարցը չստանձնի, դրոշը առելա Ալեքսանդր Մատրոսովի նման կծվումա, փակումա բոլոր ամբրազուրաները ռուսական, թոկումուրա ուտուն դրա համար, կրճատումա օգնությունը աշխարհի ծայրամուտքից եւ այլն, այռող, այդ ամբողջը կարողարկում Ամերիկայի դեմ կռվել Սիրիայում։ Այդ ամբողջը չանի, բնականաբար միացյալ լանդների հայաստանին օգնել, իսկ օգնելը միացյալ լանդների համար, ասենք այ ենթադրենք մի միլիարդ դոլարի օգնություն, դա թիք չի Ամերիկայի համար եթե մեր համարը միլիարդը փող, իրանց համար փող չի միլիարդը։ Հսկանու՞մ եք սա է իրականությունը։ Բան իրան շահերից իվարք է։ Միացան նրանք դեր միանշանակ մի հանդես են գալիս նախկին սովետական հանրապետությունների ավելի անկախ, ավելի քննու քաղաքականության օկտին, որովհետև դա բխում է իրեն շահերից։ Ինչքայլեր են իրեն կակնկալում մեզից։ Եթե ավելի գործազան ձախողեցինք, մեկը մեզ ծախուղեցինք։ Օրինակ, ընտրությունների ժամանակ ըհն ուժը որը հանդես էր գալիս Ամերիկայի այդ ծովի արդերություններ հաստատելու օկտինքը վիճե թե ծավեցինք բայց իրենց համար ուժեր կային որը ես կոնկրետ մեկն եմ ասում նա ոչ մեկը չանցավ գող ինչ որ մեկը անցնենք ասենք դե լավ մենք ինչ որ արցով մեղավորենք բայց ես մյուսներին անցա ոչ մեկը չանցավ հիմա ամերիկան նայի ասում է դե լավ ես պատրաստեմ օկտեմ է ժողովրդին այս երկրին ինքը չի ուզում որ ես օկտեմ ո՞նց օկտեմ Հնարավոր է արդյոք մեկին քեղտվողին ֆրկել, եթե նա չի ուզում ֆրկել։ Հնարավոր է արդյոք բուժել մեկին, այսինքն ինչքան լավ բժիշկ լնես, եթե որ այդ բուժողը չի ուզում բուժ við։ Դե հիմա իրանք էլի կփորձեն ինչ որ բաներ կա, բայց բնականաբար պիտի գործակից, գործընկեր մեկը ունենի, որը առայժմ չկա։ Այսինքն չկա այդ մակարդակին, չկա, մակարդակ, չկա, չկա հաստական հասրակ դաշտում կա։ Պամ-պապյան օստայության արևմտամետ քաղաքական ուժ չանցավ խորհրդարան։ Մենք կարող ենք հետևություն անել, որ սրանով ժողովուրդը նաև մերժեց այդ մտոչումը եւ ցույց տվեց, որ չի հավատում այդ մտոչմանը եւ չի հավատում, որ արևմտյան կողնորոշումը կարող է օգնել լուծել մեր խնդիրները, թե կարծում եք այդքան չեն խորացել։ Ինչո՞ւ չեն խորացել։ Ես իհարկե ոչ մենամես շփվում եմ ժողովրդի, ժողովրդас ասում եմ մեր Նիկոլնա, մեր Նիկոլին պիտի ցային տանք։ Ինչի պիտի տաս որտեւ մեր Նիկոլնա։ Այդ փոքր շրջանն է, այսինքն, մեր Նիկոլին դա ցայինն է տալիս։ Ինքը ասելով, այդ Մարտը ասելով որ ռուսների votes-ը ստեղից պետքա կտրել, ասենք կոնկրետ խոսացել եմ գյուղացինք, ինքը հասկանում է որ այս քաղաքական կողմնորոշումը ապագա չունի։ Հայաստանը շարունակվում մնա ռուսական դաշտում, ինքը կորցնելու է։ Հաճորդներն որտեւ ռուսաստանին ձեռա տալիս շունիկը միացնել արցախին վերցնել իր ղերիշխանության տակ դեյ յուր է հայաստանի կազմում շունիկը դեֆակտո ասենք մուրադովի նման մեկը այնտեղ մոլիբդեն կա պրինս կա ձեռը էդ էլ էդիկ շահագործեն մեր կոմպրոդորական բուրժոազիայի հետ միասին էդ լեզու կգտնեն էդ մարտիկը էլ կասա ռուսաստան մեր փրկիչն է որտեւ փրկում է իրենց ժողովրդից գողացած հարստությունն ու հանքերը մենք հիմա ինչ որ ձևով պետք է ցույց տամ ցույց չենք տվել խորթարանական ընտրություններով ցույց չենք տվել մեր հաստատական տրամադրությունը միացյալ նահանգների եւ արևմտիրա մունաթայինն է Այսինքն իսկ ինչի իրանք վés չեն ոկնում, իսկ ինչի պետք է ոկնում։ Պատերազմի ընթացքում ինչ ու չօկնեցի։ Որտե՞ղ մենք Ամերիկայի ճշտամի երկիր ենք, ո՞նց ոկնենք ճշտամի։ Մենք մենք ինչու ենք Ամերիկայի ճշտամի։ Որտե՞ղ Ամերիկայի պաշտոնական հայտարարած ճշտամի Ռուսաստանի դաշնություննա, մենք էլ ճշտամի հետ ունենք դաշնակցային հարաբերություններ։ Մենք ճշտամի ապրանք եք առնենք, դեռ ո՞ր մենք ճշտամի երկիր ենք։ Եվ միակ երկիրն ենք Ռուսաստանից բացի, որ լավ վերաբերվում հայաստանի նկատմամբ, որ ես վերջի երկու ամսվա բաներն ասեմ, երկու բան, չի մի քանի ասված։ Զորք ուղարկեցինք Սիրիա կռվելու Ամերիկայի շահերի դեմ, 1, եւ օտանավ վաճառեցինք Թերան Իրանին։ Իրան, Ինչու՞ Իրան, եք այդ պատմությունը։ Այայ բանը որ մի կերպ ինչ որ մի հատ է դերեցին, հենա մի հատը մնան։ Ուրեմն դրա մի ճնչին մասը որևէ այլ երկիր աներ, Ես ասում եմ, ըստ ամերիկան այս երկին parzapas կոչնչացներ, այնպեսի սանկցիաների տակ կդներ, որ տակից դուրս չեր գա։ Հայաստանն նկատմամբ որևէ բան չեղավ։ Parzapas կես վերան ասաց էին լավ կլինի, որ այդ օտանավը հետ բերեք։ Հիշու՞մ եք։ Վերջ։ Բա ասում են, չեն օգնում ի՞նչ ուղղությամբ։ Մենք ռազմական դաշնակցության փաստաթուղթ ունենք Ռուսաստանի դաշնության հետ ոչ թե միացալնագների հետ։ Եկեք մի հատ միացալնագներից ծորագրենք նման паստաթուղթ։ Հետո երբ որ միացալնագները չեն կատար իրենց պարտավորությունը, այդ ժամանակ հարց կտանք, իսկ ինչի չեն օգտվում, բայց ինչի պետք է օգտեն, եթե դու իրա ճշտամի երկիր ես, պաշտոնապես։ Պաշտոնապես ճշտամի երկիր ես։ Այսինքն դու կարգնում եմ նորից պաշտոնապես Ռուսաստանի դաշնություն, եթե Չինաստանը դոկտրինի մեջ որպես rival-ա մրցակից է։ Ռուսաստանը որպես թշնամի է, էնիմի եւ հոստայլ հարաբերություններ ակոճում թշնամական։ Հիմա դու էլ թշնամի երկրի հետ ամենամոտ բանը հենց հենց բազան էլ ստեղունես։ Մենք չենք կարող չէ խորամանկել ռուսաստանի նկատմամբ։ Այսինքն մենք պիտի հստակ լինենք։ Այս դեպքում մենք ինչ ենք անում։ Մենք հապկից դուրս ենք գալիս, մենք ԵԱՏՄ-ից դուրս ենք գալիս։ Մենք ղորцоղությունների հաջորդականությունը որն է գործողություն հաջորդականս հետեւի alınնա միացյալ նանգների այդ բանակցումենք նախապատրաստում ենք միացյալ նանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ դաշնակիցից լինելու այդ փաստաթուղթը պարոն Մենենդեսը Բոբ Մենենդեսը մցնում է հանձնajo հանձնajoվում ստանում է համաձայնություն նշանակվում է օրը որ օրը պիտի դեղ քվիարգվի եւ ընդունվի այդ կարգավիճակը, ասենք, պայմանական ասենք նոյեմբեր 22-ը։ Նոյեմբեր 22-ին էստեղ մենք առավոտ ժամը 10:00-ին հայտարարում ենք հապկից եւ հյատմից դուրս գալու մասին, այնտեղ 10-անց 5 դրոպենուն ժամի համապատասխան իրենք այդ բանը վaverացնում են։ Դա լի տեղանում գործողություն։ Ես վստահում եմ 5 դրոպեի վաճառքը որևէ երկիր, որևէ բան չկար անի։ Նույն բանը 47 թվականին եղավ մարտի 10-նը մայսի 14-ին Իսրայելը հրչակեց անկախություն ու 8 ժամվա ընթացքում ամերիկան ճանաչեց անկախությունը ու երբ որ արաբները արձակվեցին, ասենք գներեք, ես ճանաչել եմ այլևս, ուրեմն բան 8 ժամ տևեց։ Մենք պետք է նենցանք 8 ժամ չտևի, այսինքն կարելի է կոորդինացնել 8 րոպեով ընթացքում այդ ամբողջը անել։ Հիմա մարդիկ ասում են, այնտեղ ռուս խաղապահներն են, մենք ինչպես ենք այդ ամենի չանելու։ Գварդի թումնա, ռուս խաղապահները կապչունեն մեր, մոռացեք։ Դարսախա Դալևս մեր չի։ Ինչպես կարող ենք։ Դալևս մեր չի, մոռացեք эс ամբողջը ռուսները patriotism ամբ հրարեցին, հայերին ջարդել տվեցին, այդ թվում նաև Արցախի հայերին ջարդել տվեցին, մի նպատակի համար իրան զորքը ^{*} բերելու են, ցանկալիս, մի ասեք խաղապահ, նրանք խաղապահ չեն, նրանք նման կարքավիճակ ճունեն։ Որևէ մեկը բան, դա դա ռուսական սահմանապահ զորախումբն է, որը տեղակայված է այնտեղ։ Այդ կարքավիճակը ոչ Ադրբեջանն է տվել, ոչ մենք ենք տվել, ոչ էլ մագնա տվել։ Դա պայմանագրով գրված։ Ո՞նց որ խաղապահ։ Ինչպես է ձևակերպված պայմանակարգը։ Պայմանագիրը հայտարարությունով ունի չէ։ Նման ղարկավիճակ տալիս է մատի անվտանգության խորոքը։ Դա ինքնահրճ չէ, բանա, հիմա խաղապահ կոչ ենք, ասենք են։ Հիմա նույն հաջողությամբ կարելիա ձորք մցնել ցանկացած Ահվանստան զորքերին մցելեք, արային կոչ են խաղապահ զորքեր, որ իսկապես նպատակը խաղություն հաստատել ներ Ահվանստանում։ Դա կա։ Բարբապյան, ասենք դու կարծում ես որ Տեր առաջարկած սցենարի դեպքում 4.5 տարի հետո այդ ձողերը այդտեղից դուրս չեն գա, եւ եթե դուրս գան, ինչ ռիսկեր։ Ուրեմն ասեմ, այդ ռուսական ձողերը որ ենտեղ են, մենք չգիտենք իրանք ինչքան են մնալու։ Դուք ասում եք 4.5-ը չենք ասում 4.5։ Էդպես չի համամոտ։ Կարո՞ղ 4 ամիս հետո գարան դուրս գան 4.5 ամիս հետո։ Ո՞նց որոշեցիք որ իրանք 4.5 տարի հետո Հայտարարության մեջ էդպես չէ։ Հայտարարության մեջ գարա շատ բան գրած էլնի։ Հայտարարությունը դա՝ առավելագույնն էդքանա։ Այո, այդ ընդհանրապես Ռուսաստանը տարբեր նպատակներով կարա որոշ իրաձորքերը անի։ Նա կարա որոշի Սակարքի եւ Ադրբեջանը լավ գինտա, Թուրքիան լավ գինտա, օրինակի համար assessment-ը, այլևս Ուկրաինայում չեմ աջակցում Ուկրաինացին, դու դալիս ես, որ ես խոշոտեմ այն մնացած Ղարաբաղը եւ Զանգեզուրը եւ ինքը տալիս է։ Ինչա կարծում եք, որ Ռուսաստան մի պահ պետքի վարանի չէ։ Ոնց որ տվեց այս մնացածը, դելա տալու։ Դուք ողրան եք կարևոր հանգամանք, որ այդ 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 այ� Ադրբեջանցները 44 օրվա պատերազմի ընթացքում երկու կես հազար քառաքսի կիլոմետր էին գravel հայտարարությունից հետո ռուսական պարտադր զինադատարից հետո մենք ավելի շատ հանձնեցինք 4.5 հազար Սինքն մենք ավելի շատ փոխանցնեցինք, քան կիրան գրավելը։ Դա մեկնաբանվում է, որ դա տրվում է Ստեփանակերտը չգրավելու ավելի շատ զոհեր չունենալու դիմաց։ Ահա, ուրեմն մաշուտա Ռուսաստանը չի երաշխավորում այս անվտանգության, այլ մենք առաջացինք Ադրբեջանի։ Ուրեմն նշանակում է այն բանը, որ Պուտին ասում է, ես անձամբ եմ գրել, ուրեմն ինքը հանդես է եկել շահերը Ադրբեջանի պաշտպանելու։ Որտեվ առաջիկայից նա ասում է, պիտի կողմերը մնան իրենց գրաված դիկերուն։ Поապը Ռուսաստանի մոտիվացիան որն է։ Դուք ասում եք, որ անվերապահորեն աջակցում է Ադրբեջանը, բացի այն, որ ասում եք, որ ուզում են ՀԱՏ-ը մտցնեն եւ այլն։ Միայն դա կարող է դա դա քիչ չի։ Դա մեծ բան է, ասինքն Ադրբեջանի։ Նայեք, Ռուսաստանի ամենաբարձր մակարդակով ասեմ մի հետաքր ձևակերպում, որը ասվելա մեր ղեկավարությանը։ Մենք Կրեմլիսն այում ենք, հերադտակով։ Հայաստանը նկատելի չի, բայց Ադրբեջանը նկատելի է։ Ո՞վ է ասել։ Ասելա փոխվարչապետի մակարդակով մարդ, ով որ պատասխանատու է մեր հետ հարաբերություններին։ Ո՞վ է ասել։ Պաշտոնական հարաբերություն։ Թե մասնավոր զրույցներ։ Երկու պաշտոնյաներ զրուցի ժամանակ, եթե որ մեր պաշտոնյան փորձելա հասկանալ ինչա կատարում, եւ դա այն ժամանակ էր, որ դեռ ավելի լավ հարաբերություններ մենք ունեինք Ռուսաստանի հետ։ Ադրեսմից առաջ։ Ադրեսմից առաջ։ Իսկ հիմա եկ Հայաստանը դադարել է գործում լինելուց։ Իսկ հիմա առավել եւս կորցնելով Ղարաբաղը Հայաստանը դադարել է ընդհանրապես ռազմի հետակերպություն ներկасնել որևէ մեկի համար։ Մենք աշխարհին հետակերպք ենք, որտեղ մենք վերահսկում ենք Ղարաբաղը, մենք պետք է միացնենք Ղարաբաղը մեզ, որ ավելի հետաքրքիր դառնա։ Դա չեն կարի, դա մեր լրջագույն սխալն է։ Հիմա, այլևս այս ամոչից հետո միակ հայաստանի փրկությունն է, թե Հայաստանը կարողանում է մի լուրջ հզոր ուժի շահագրգռել, որովհետեւ նա այդ հայաստանով հետաքրքրվում եւ հայաստանի աջակցի օգնի, որտեւ մի հատ հայաստանի հզորացումնա որ կարող է բերի հնարավորություն Արցախի ինչ որ ձևով իրավիճակի փոփոխություն։ Այսինքն կամ կհզորանան Ղազաթագրան, կամ կոնե որպես միջանկալ փուլ կարողանան ՅԱԹՄ Մինսկի խմբի երառանախագահների շրջանակ տանել եւ այս վիճակով որը գույցուն ունի, այս վիճակով տեսեք Պուտինը խոսում է Ալիևի հետ Արցախի հարցերով իրանք երբեք Նիկոլ Փաշտյանին չի խոսում։ Իսկ իրանք արդեն մի կոմ են դրել Հայաստանին։ Ավելի ճիշտ Էրդողանի հետ են խոսում։ Էրդողանի հետ են խոսում, դա ավելի ճիշտ է։ Հիմա Ռուսաստանի համար Թուրքիան այսօր ռազմավարական կարևորություն ունեցած ն երկիր է։ Երկու երկրներն են գտնվում արևմտքի դեմ դիմ դիմակայության մեջ՝ և Ռուսաստանը, և Թուրքիան։ Հետևաբար Իրանը շահերը ցտե համընկնում է։ Բնականաբար այս շահերի համակողմանի այսինքն լրիվ կրկնվում է ինչ-որ 100 տարի առաջ էր որ տարի առաջ համաշխարհային հեղափոխության մարմաջով էին իրանց ներշնչում եւ արևմտքի դեմ էին եւ ընդհանուր աշխամու դեմ էին կռվում այդպես հիմա և, չկա է, է, հակ, արև, մդյան, այդ հեղափոխությունը բայց ելի հակարեմեցյան այդ ոգու մեջ են եւ բնականաբար Հայաստան ի՞նչ է լ, անի, չի կարող 2.5 միլիոն բնակչության փոքր Հայաստանը Ռուսաստանի համար ավելի կարևոր լինի, քան, չգիտեմ, 6-7 միլիոն, չեմ ասում, 10 միլիոն։ 6-7 միլիոնանից Ադրբեջանը իր նավթով, գազով, իր աշխարհակարգական կարևորությամբ, եւ գումարած, ասենք, մի 80 միլիոնանոց Թուրքիան։ Երեք եղավ հաղորդագրություն, որ առաջի գնացքը Հելսինկիից դուրս է եկել։ 40 վագոն եւ Ռուսաստանի ուղիով եկել ասելա Բաքու եւ պիտի մտնի Իրան, ոչ թե Պարսից ծովին հավանգիստ, այսինքն Ռուսաստանը գործարկում է հյուսիսարավ շատ կարեւոր այդ ուղին, որը իր վերացնելու, այսինքն լրջագույն աշխարհ քաղաքական, բացի դրան ասենք բաներ, կապ ապահովելը։ Տեսնու՞մ եք ուրեմն Ադրբեջանը դերը ինչքան բարձացավ այս հարցում հայաստանը չկա եւ սա պատճառներից 1 է որ մենք այդքան փորձում ենք հայկական երկաթուղիները զարգացնել ինչ որ այսպես կառուցենք այնպես կառուցենք չի լինի որտեւ Ռուսաստանը ճշտամիա Վրաստանի հետ, իսկ Հայաստանը առանց Վրաստանի չի կարող ելք կապողով դեպի ծով։ Հետևաբար, եթե անգամ ուզենան Հայաստանում երկաթուղին զարգացնել, օրնակ, չէ՞, ասենք ասում ենք Զանգեզուրով երկաթուղի կառուցի։ Բայց հետո դի գնալ հասնել Վրաստան, այլ Վրաստանին բնականա չեն ուզենա։ Իրենք էս ամբողջ հարավային Մերում Միջանցքի, այսպես պայմանական ասենք, կառուցում են շուտ, նաև նրա համար, որպես նու երկրորդ նպատակ, որպեսի Վրաստանի զրկեն տրանսիթի փոխադրումներից, այդ թողի ժեվ աշխարհական կարևորությունից։ Ա հա, հիմա Կարակարստագ, այսինքն իսկ նույն քաղաքականությունը կարա Ամերիկան։ Նույն հերադիտակով որն այն, էլի Ադրբեջանը ավելի մեծ է Երևալու քան Հայաստան։ Այո, բայց եթե որ մենք հիմա համատում ենք Զախարովա եւ Պեսկովի հայտարարությունները եւ ասենք Սալևանի եւ Բայդենի կամ մյուսների հայտարարում, մենք տեսնում ենք որ հայտարարությունների մակարդակով նույնն է չեն։ Եթե հանդես են գալի օրնակ ամերիկյան աշխատողների ռազմագերիների ազատման օկտին, հանդես են գալի մինսկի խմբի վերակազմման օկտին, հանդես են գալի հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման օկտին, եւ այլն, եւ այլն, դա megen չենք տեսնում ռուսաստանի կողմից, հետեւաբար արդեն չի կարան ու ներելնի, որտեւ գործողությունները տարբեր են։ Մյուսը, ասում եք կարող է։ Այդը կարող է, իսկ էսի արդեն գնում է։, է, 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 է Հետևաբար, եթե մենք ունենք մի քաղաքականություն, որը մեր դեմ է եւ մի յենթադրյալ դեմ քաղաքականություն դինտրեն յենթադրյալը, բայց ես հավատացած եմ, որ չի լինի մեր դեմ։ Շատ բարձ պատճառով ես ցեզ օրինակը վերեցի այդ կառույցը, որը ստեղծվել է, որի մեջ եւ հանրապետական, եւ դեմոկրատների ամենաբարձ անձինք են։ Ասենք նման բան երբևէ չի եղել միացանագների պատմության մեջ նու մի անգամ կա լա 20-ական թվականներին ներեն ժամանակ որ քնարկում էր հայկական հարցը որ ստեղծվի կարույց որին նպատակը հենց անձամբ Էրդողանի եւ Թուրքիայի դեմ գործողություններ իրականացնելնա չի կարողան որովհետեւ Թուրքիան ինքը դեմա ամերիկայ միացյալ նագների այսքան Թուրքիայի շահերը եւս համընկնումա Ռուսաստանի հետ շահերին եւ դեմա միացյալ նագների շահերին այո կար մի շրջան օրնակի ցունական թվականներ 60-ականն է, այսինքն սառը պատերազմի ժամանակ, որ Թուրքիայի շահերը համընկնում էր Միացյալ Նահանգների հետ, դรามարել ՆԱՏՕ-ի անդամ դարձավ եւ դեմ էր Սովետական Միությանը Ռուսաստանին, բայց ժամանակները փոխվում են։ Հիմա արդեն փոխվել է, հիմա մեն 23-րդ մեկերորդ դարի արդեն երրորդ տասնամյակն ենք, տևակողել հիմա ակնհայտորեն տարբեր շահեր են։ Եթե Էրդողանը շարունակեց մնալ Թուրքիայի ղեկավարը, թուրք-ամերիկյան հարաբերությունները շարունակելու են վտանան եւ ตุրքիան կանգնած կան լրջագույն մարդտարավերների առաջ ասեմ որ այս նշած թուրքիշ դեմոկրատիա ը պրոյեկտի նպատակներից մեկը քրդական հարցն է այսինքն քրդերի իրավունքների հարցն է նայեք այս խնդիրը հետեւյալն է ตุրքիան եթե ենթարկվում է ճնշումներին ինքը չի կարա դիմանա ինքը կանձվելու է որտեվ այն պահանջները որ դնում են իր առաջ բան։ Իսեթե ինքը չի ընդհարկում, բայց միևնույնն է դառնում ավելի ժողովրդավար, այլի չի դմանը, որտեվ Թուրքիայի գողությունը այսօր կամ բողջականությունը պահպանում է Զենքի ուժով։ Մենք այս հարցը շատ են քննարկել եւ արդեն մի քանի տարի է խոսում ենք այդ մասի եւ ասում ենք, որ ահա Թուրքիա Ներդողանը հիմա քաղաքականություն է վարում, հիմա տապալվելու է, բայց միջև հիմա մենք տեսնում ենք, որ իրեն հաջողվում է ինչ որ յեր գտնել, վերջնական չփչացնել հարաբերությունները, եթե ռուսականց այն կգնաց բոլորը ասում են, վերջ միացյալ նահանգների հետո նորից կարողացան, ոչ բան չկարողացան, այդ հարաբերությունները մնում են լարված, որպես ապացույց, ես ասում եմ, նման կարույցների ստեղծումը։ Տնտեսությունը բավականին ցանր վիճակի մեջ է, инֆլյացիան բավականին բարձր եւ այլն եւ այն։ Նայեք, Թուրքիան ուժեղ մեծ երկիր է Հայաստանի համեմատ հաս Թուրքիան Ամերիկայի հետ համատությամբ օրինագ... նույն է իր հաշվառությամբ Ռուսաստանը Թուրքիայի հետ։ Ռուսաստանը հիմա հաշվի է ନստում Թուրքիայի հետ օրինակ։ Այո, որովհետև Ռուսաստան այսօր Թուրքիայի թույլն է ռազմականապես անկան որը ռուսաստանը ամենահզոր կողնա ինքը թույլ է որտեվ մռացեք սառցեալովկանոսի եւ նավատորմի մասին խաղովկանոսի դուք վերցեք յուժնիվանի օկրուգը որտեվ դա իա 튀րքիայի դեմ կռվողը ինքը չի կարող ամբողջ զորքերը Չինաստանից սամբերից իսկ յուժնիվանի օկրուգը շատ ավելի թույլ է քան ասենք թուրքական այն բանակը որը կազմնած է սերցովյան նավատորմը եւ երրորդ բանակը մեր դեմ կազմնած է սա իրականություն է եւ սա չի կարող պուտինը հաշվի չառնել տަންտեսությունը եւս ռուսաստանի ողբալի ու վիճակում ես գտնվում։ Սա եւս կարող է ճաշ հարցի վիճarni։ Հիմա բայց եթե Թուրքիան համատվում མ་միացանների հետ եւ արեմուդքի հետ ինքը փորձի ճակատարճակադ գնա ասենք མ་միացանների հետ եւ այդ միտումները կա։ Եւ հասարակությունը եւս շատ հակամերիկան, ինքը լրջագույն խնդիրներ աունենալու։ Ժամկետը ասել եմ 2025 թիվ դեռ 21 տիվն ենք համբերի 4 տարի։ Ինչո՞ւ եմ գիտեք ասել։ 2025 թվականին կսկսի Թուրքիայի դրոհման գործընթացը։ Այս շատ հեշտ կարելի է հաշվարկել, այսինքն տնտեսությունը, արտաքին ռազմի սպասարկումը, մյուսը մյուսը եւ այլն։ Չի կարող երկիր, որը այսօր արդեն Սիրիայում կրվում է, Իրաքում կրվում է, զորք է անում, Էգեյան ծովում խնդիրներ ունի, Կիպրոսում խնդիրներ ունի, արդեն 4 կետով այսօր լրջագույն խնդիրներ ունի ե հա իմիջալուրս ասեմ ռուսները էլ լավ չեն թուրքերը դա առเรսբանա այս կանալի ջրանցքի շինարարությունը ստամբուլի որը սկսի դա նաև ռուսների համար լրջագույն վտանգներ է ստեղծելով որտեւ ըստ որ մանթրոյի ըմ կոնվենցիայի ቦսֆորով եւ դարդանելով անցնող նավերի ռազմական նավերի մուտքը, ցավալը, մնալը, քաշը, չգիտեմ, ռազմական բանը խիստ կարգավորված էր, կանոնակարգված էր եւ Ռուսաստանը դեռով վերահսկում էր։ Իսկ այդ կանալը որ բացվում է, արդեն դալ լրիվ թուրքական իրավասության տակ է եւ Թուրքիան ցանկացած երկրի ցանկացած ռազմանավի առանց համանախական կարողա թույլտա, որ իրանք մտնեն Սեփцоվը էդ Ռուսաստանի մասը շատ վատալնելու։ Էնպես որ ռուսները իրենք կարճատես քաղաքականություն են իրականացնում, իրենք դրանից շատ են տուժելու, բայց ցավն այնա որ իրենց այդ քաղաքականության պատճառով նախ մենք ենք տուժում, հետո իրանք։ Անդիմադիր դաշտը երկու մասի է բաժանվել։ Ռուսամետ անդիմադիր ուժերը ըմբոքում են, որ Նիկոլ Փաշինյանը արել մտամետը։ Եվ փչացրել է հարաբերությունը Ռուսաստանի հետ։ Եվ հակառակը, արևմտամետ քաղաքական ուժերը բնդում են, որ Նիկոլ Փաշինյանը ռուսամետ է։ Եթե մենք էմոցիոնալ դաշտից դուրս գանք, ես իհարկե գիտեմ ձեր կարծիքը այս հարցի շուրջ, ես ես հարցը տայեմ, որเปզի մենք փաստերի մասին։ Հարցը փաստերի։ Ինչ փաստերից ելնելով մենք կարող ենք միանշանակ բնդել, որ Նիկոլ Փաշինյանը վարում է ռուսամետ քաղաքականություն։ Վերջին անգամ օինակ գերիների վերադարձը մենք տեսանք որ տեղի ունեցավ միացյալ նահանգների աջակցությամբ կամ միջնորդությամբ։ Ուրեմն լրիվ ճիշտ է, քը ասացածնն ասումա որ ծառապտուղից է իմացվում։ Քաղաքան գործիչն էլ իր ոչ թե խոսքերից, այլ գործողություններից։ Գործողություն առաջին Նիկոլ Փաշինյանը հայկական զորախումբը ղարպեց Սիրիա, ռուսական դրոշիտա կտրվելու Ամերիկայի դեմ ռուսական քայլա ռուսական քայլա Նիկոլ Փաշյանը վերատեսชัน չի ընդtartկում ռուսական ռազմաբազայի գոյությունը Հայաստանում եւ մեր հարկատունները շարունակում են ਵਿਚարել այդ ռազմաբազայի 60%-ը ծախսերը եւ ավել ես չեմ ասում ռազմաբազան հանեն շատեր եկեցում են ասում ենք բարգավիճային փոփոխություն, այսինքն ինչի պետք է վճարենք դա։ Նիկոլ Փաշինյանը <Nein> մեր սահմանի վերահսկողությունը շարնակում է ապալ օտար երկրի իշխանության տակ։ Սահմանի պաշտպանությունը չեմ ասում, վերահսկողություն, այսինքն կոչվում է անցագրային կամ անձնագրային ստուգումները, ը պասպորտ կոնտրոլը։ Սա էլի պրոռուսական գործողություն է։ Ինքը ամեն երկու ամիսը մեկ առնվազն, եթե ոչ թե ամիսը մեկ թռնում է Մոսկվա, Անդիպ ու մա Պուտինի հետ եւս հատերբան եւ ընդտեղից ստանում է տարբեր հրահանգներ, ավելին ասեմ չես։ Ես մի քանի տասնյակ, ես գիտեմ, վստահաբար մի քանի հարյուր էլ ես չգիտեմ, որ Ռուսաստանի պաշտոնյաներ Հայաստանում հարց են լուծում։ Անքան նշանակումներ, սրանք դեսպան նշանակեք նրան չէ՞։ Եթե հարց լուծեն Նիկոլ Փաշինյանը չէր անտարվի որտեվ իրենք ավելի հակված կլինեն ռոբերտ քոչերյան։ Այս հենց մոտեցումը սխալ է։ Նիկոլ Փաշինյանը այսօր ձեռնատույ է մոսկվային, նույնքան ձեռնատույ է արևմուտքին, բայց տարբեր պատճառներով։ Դամալ ինքն է տրվեց։ Ձեռնտու է ապան։ Ինչու շատ բարձ պատճառով Նիկոլ Փաշինյանը ստորագրելու է դավաճանական փաստաթղթեր Հայաստանի տարածքներ անձնելու վերաբերյալ։ Դավաճանական բառը շատ պատասխանատու է։ Դավաճանը դա չէ պատասխանատու, դավաճանականն է որովհետև երկրի վարչապետը, հանդիսանума ը զբաղմանալության երկրի տարածքային ամբողջականության երաշխավորը։ Եթե նրա գործողություննա չի կատարում ճարտարին իրեն վերապահված պարտականությունները, ուրեմն դավաճան է։ Ես ça չեմ ասում վերացական գեղարվեստական, ես իրավական ձևակերպումով եմ ասում։ Այսօր մենք ունենք 1000 եւ ավել հոգի մարդ ճշտամիզորքից Հայաստանի Հանրապետության տարածքում, ականցում Սովետական Հայաստանի տարածքում։ Ինքը առաջարկել է, տեսեք ինչ առաջարկեց։ Որ ուրեմն հայլիան նման հերանում են հայկական եւ ադրբեջանական զորքերը։ Եվ այդ ռուսները կանգնում են նրանց մեջ։ Ուրեմն ադրբեջանցները 3-ից 9 կիլոմետր կի խորացել կի են Հայաստանի մեջ։ 1 կիլոմետր նրանք են այդ գնում, 1 կիլոմետր մենք։ Ուրեմն իրենցից 2-ից 8 կիլոմետր մնում ադրբեջանին, որը այդ մնումը վերջացավ, այլևս հետին չես կարա բան անես, որտեղ եթե կանգնեցին, իհարկե դա ֆիքսվեց։ Բայց այդ ի՞նչ է, թե ոչ դավաճանական։ Ենտե բքում երբ որ միացյալ նահանգները կարկնում են միացյալ նահանգները պնդում են որ ադրբեջանական զորքերը պիտի հեռանան իրենց նախնական դիրքերից այսինքն հայաստանի տարածքից պիտի դուրս գան միակ երկիրը որ դա պնդել է ա եղել է միացյալ նահանգները անգամ հայաստանը չի պնդի հիմա շատերն ասում են իսկ ինչի՞ միացյալ նահանգները չի ոգնում ո՞նց ոգնի երբ որ մենք համաձայն ենք այլ կարքավիճակի այլ լուծման նա ո՞նց նա ասելա չէ դա արդեն ոկնությունա ինքը ասելա ես Այս բանի տեսակ է դիտում, գնայր ասում, բռներ ձեռը, ասեր, քերիսեմ, դու ասել ես որ էսա, արի քո ասածին դեր կանգնդի։ Ես համաձայն եմ քո հետ։ Բայց երբ որ դու ասում ես չէ, ես էս եմ առաջարկում, եւ քո ասածը հակաշում ասենք նույն ուրիշների ասածին, նա չի կարող քես պարտադրել։ Այս սա իրականցում։ Հիմա այն բան, երբ որ Նիկոլ Փաշինյանը կստորագրի կտա Արցախը կտա մյուս այդ հողերը, Հայաստանում ժողովուրդը կդժգոհի, եւ դա կհարարվի միջանցով ասենք Մոսկվայից այդ դժգոհությունը կقرارվի տեղական ինդեմիտյան կողմից եւ մարտիկը ասնավար։ Կդր որ կդժգոհեմ։ Ոնակ ես կդժգոհեմ։ Ինչ չեն հրարի, բայց ես կդժգոհեմ։ Դե դուք ո՞նց եք դժգոհ։ Բայց պատրաստմից հետո մարտիկը antlruttsnerի արтикуները ցույց չտվեցին, որ եթե պատրաստմի ընթացքում ցույց չտվեցին, հիմա ցույց են տալու։ Այն կդժգոհեն եւ դժգոհությունը որոշակի ալիքի կբերվի եւ կաշխատեն կամ նորից կգնան վերընտրությունների կամ ինչ որ մի բան, ամեն դեպքում մավըը չի արել իր գործը, մավըը դեռ պիտի մնա։ Երբ որ մավըը կան իր գործը, մավըը կհեռանա։ Ո՞նց կհեռանա, մենք չգիտենք։ Մենք չենք ֆետիշացնում ռուսաստանի ազդեցությունը հայաստանի վրա։ Ցավոք սրտի ոչ։ Ցավոք սրտի էսով ռուսաստանը ուղակի ուрень կառավարում է Հայաստանը, այսօր Հայաստանը ոչ թե կիսագաղութային վիճակի մեջ է, այս արդեն գրեթե классиկ գաղութիա վերածվել, որտեղ մետրոպոլյան կառավարումը ամեն ինչ ունի, ամեն ինչ, parzapes այդ տերական այլ այդ բարոկտագոց կոմпроդորական բուրժուազիային տվել է մի քանի աշտոններ, դրանց միջոցով երկիրը թալանում են, իսվում են։ Դուք գիտեք քանի ռուսական աշտոնյաներ բարձր սեփականատերեն հանդիպանում հայկական տարբեր հանքերի ռուսկու մոլիբդենի բղնձի շատ բարձ բաշտոնյաներ է դա դա կլասիկ նեոկալանալիզմա այսինքն նոր գաղութատիրության ձև է եւ այդ բանը մեզ մնում է դրանց փոչամբարները հարստությունը իրանցացնում ու միջալոց հիմա ամեն ինչ անելու են որը պիսի ամուլսարը բացվի եւ ամուլսարը անցնի ռուսական ասեմ իմացեք էլի արա եւ կան քան, այսպես շաքերտավոր որոշ արեմցան ուժեր որոնք դրան լոբինգն են անում ամուլսարը աշխատացնելու համար։ Իրանք այդ լոբինգը կան են կապատրաստեն, բայց այդ բան մեկն են մենք է տեսնենք որ դա դառնա ռուսական սեփականություն։ Իսկ ամուլսարում ավելի շատ ոսկի կա, քան այն բոլոր մեր ոսկի հանքերը միասին վերցրած։ Պապ պապյան, արթախի ապագան ինչպես է կտեսնու։ Եթե մենք հաջողում ադառնալ միացյալ ազգերի դաշնակից երկիր, մենք հնարավորություն ենք ստանում Արցախը հետ վերելու։ Ինչպե՞ս։ Առաջին հերթին մենք Բաննակցային ճանապարհով թե ռազմական։ Բաննակցային ճանապարհով, բայց զուգահեռաբար մեն ռազմական հզորությունը ծուսա տալի իրանց, որ իրանք ալևս մեզ չեն կարող անցնաց ցանհապարով ադրբեջանը կվերադարձնի արցախը իրենց գրաված նվաճած մասը։ Ոնայած ով է բանակցում եւ ով է ասում որ կվերադարձնի։ Ով է բանակցի։ Չէ, այդպես չէ։ ովը որ բանակցելա չի։ Ուրեմն ասեմ ձեզ, ինչպես մեզ ռուսաստանը 94 թվականին կանգնեցրեց, ինչպես հիմա ինք ազդեցություն ունի ադրբեջանի վրա, նույնքան էլ այլ երկրներ եկան, բայց դեռ քննի դեպիալնա մեր միակ հնարավորությունը Հայաստանի ռազմատնտեսական եւ քաղաքական հզորացման մեջ է Հայաստանը կարող է հզորանալ միայն եթե միացան լանգները ոնց որ ասած Հայաստանի խնամակալը դառնա Եթե ոչ Եթե ոչ մොරացեք Արցախի մասին մොරացեք Սյունիքի մասին մի 30 տարի հետո լինի մොරացեք Հայաստանի մասին մենք այստեղ ովոր կմնա մի մասը կպայքարի շաթուր է տեսական ինքնարեկացում։ Բա ուրիշ խոս պետք է լինի։ Բա այսօր հենց այս օրերին մենք խոսում ենք Թուրք-Ադրբեջանական ռազմավարություններอา տեղը, չէ՞։ Երեկ էլի հաղորդագրություն եղա, որ Ալիևը հայտարարելա, որ մեծացնում է բանակի թվակազմը եւ ռազմական ծախսերը։ Այսինքն շքերթի համար է անում այդ։ Բնական է որ երկինքը ծածը շատ ածնու, ուրեմն դա պատերազմի համար է։ Հիմա պատրաստ չի։ Նաև ենց... մեր աչքը վախեցնելու համար է, կարծում եմ, որ հանկարծ չ չը... Այո, բայց այդ վախեցնելը կարა իսկապես վերացրի պատերազմը։ Հիմա հարցը հետևյալն է. մենք կարող ենք միայնակ հայաստանի բանակը այնպիսի հզորության հասցնել, որ միայնակ դիմագրավենք ադրբեջանի բանակին չենք կարող։ Կարող ենք միայնակ այնպիսի զորության հասցնել, որ թուրք-ադրբեջանական բան չեն կարող։ Այո, ուրեմն ես պետքա հզոր դաշնակից, որը փող եւ կամք ունի, որ պատրաստա տալ ու այդ բանը։ Ռուսաստանը կարող է դալ լինի, չի քիչ լինի։ Ռուսաստանը շահից դա չի բխում։ Եվ ես անցած 30 տարիներում ցույց է տվել, որ Ռուսաստան շահագրգռված չի հայաստանի ուժեղացման մեջ։ Ինքը ամեն ինչ արելա որ բանակն էլ լինի ձևականորեն, կախ, բան կախել որ այս խնդիրները լուծի։ Դա չի լինի։ Հիմա կարողության մասին եմ խոսում։ Միացանակներ ունեն կարողություն հայկական բանակը դարձնելու ժամանակակից զոր բանակ, ունեն կարողություն։ Ունեն քաղաքական կամքը դառնելու։ Ինչեմ կարող միանշանակ ասել՝ գահբացա մեզանից։ Սա նման է մի վիճակի, երբ որ դու ունես շատ արազած սիրելի մեկը որը Հիվանդն է եւ արդեն տեսնում եزه որ դեղորայքային բուժումը չօգնի վիրատության կարիք ունես վիրատությունը այո որոշակի ռիսկի է դա կապված որոշակի խնդիրներ կարող ունենալ բայց դա միակ ելքն է հիմա մեր նույնն է Հայաստանի այն նախքին ձևերը լուսումների ռուսաստանի հետ խապելով համոզելով բան չի անցնում այլևս պետք է արմատական լրջագույն փոփոխություններ։ Կրկնում եմ, որը շատը ռիսկի է դիմակված, բայց դա միակն է։ Ոչ թե դա ավելի լավ տարբերակական նյութեր է, դա միակ տարբերակն է, որ Հայաստանը կարող է հույս ունենալ ապագայի։ Թող ինչպես է կշարունակելու Ձեր պայքարը։ Ես Ձեր աշխույժ ներգրավցիների հարցազրույցներից, այսպես հեղափոխական, ամբոստության նոթաներեմ նկատում ու ուժ է սխալվում մենք պայքարելու ենք այն ձեւով, ինչ որ պայքարել ենք, այսինքն մենք, մենք մեր գաղափարները պիտի փորձենք ավելի լայնորեն տարածել ժողովրդի մեջ եւ պիտի ասեմ, որ այդ առումով աջակցություններ ունենք։ Որոնեն ասում, ժողովրդի այն բան, որ տարածվել է այդ մտքերը, բան, փորձենք այդ խարوشության դաշտը, ձևերը մի փոխել, ավելի նորացնել, նոր հնարավորություններ ունենն այսինքն մեկը դա է խարوشությունը, մենք նայ եւ համրահավաքային պայքարը կվեր սկսենք ոչ իարք այդ նույն հաճախականությամբ եւ որ մենք 14-15 համրահավաքոկային արծա շատ արեցինք Ամեն շապ պատ, ասինքն փնտրելով Ավելի ծախտөмբոստության ակցիաներ հնարավոր է։ Դա գախում կունենա Նիկոլ Փաշինյանի ղորցողությունները։ Դա գախում կունենա, որ ինքն ինչքանամոդ կանգնած այդ տխրահրչակ եւ հայրնադեավ փաստաթղթերը ցտորագրելուց։ Կոշտությունը միջև որտեղ կարող է գնալ ռազմական։ Կորտությունը կյանքը ցկցի դա, մենք չգիտենք ոչինչ։ Էսու չիք բացառում ռազմական որևէ չէ ռազմական մենք ռազմական կարիչ չենք ախորժալու սա հաստատ ծրերը ասոցացվում է չէ Դա ասոցացվում է հիմա շատ բան է դար ասոցացվի մենք ամեն դեպքում ժող ժողորդին կդիմենք որովհետեւ ժողորդը իր կամ քարտը հայտի կոնը փողը ծուրս գա لو եթե ժողորդը 100 հազարով դուրս կգա փողով եթե ինքը ժողորդը մեծաթիվ դուրս կգա شن այո այդ դեպքում Ես ոստամ ցանկացած իշխանություն կանգրքի։ Եթե ժորտը դուրս չի գա, ելի ասի՝ «Մեր Նիկոլնա լավ է անում, տալիս է ամեր հողերը»։ Ես ասեմ՝ «Ընթանում եմ, լավ եղեք»։ Թողտա, օ, դողտա, թող ձեր զավակները միապել գնան կոտորվեն, ոնց ուզում եք։ Ես սիրուն մի հատ տուն կառնեմ քաղաքավար։ Այսինքն դուրս կգա քաղաքականությունը։ Կառնեմ տուն, իմ գրքերը կտանեմ, ոնդեքը սկսեմ քաղաքագիտական տեսակ մնացած գործերը վերջացնել։ Պապյան, եթե ձեր արჩევ հասած երկընտրանկ լինի։ Հիմա անցել է Նիկոլ Փաշինյանը երկու ուժ լիներ, կամ պիտի Ռոբերտ Քոչարյանը անցնի, կամ Նիկոլ Փաշինյանը դուք նախընտրությունում կտա։ Նիկոլ Փաշինյանեն։ Ինչու։ Որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ի վերջո նորից հังեսնելու է արտահերտ ընտրությունների շատ արագ։ Քոչարյանը ռուսական շահերներ էստեղ լրիվ ամբողջությամբ ամրագրելու եւ մենք դառնալու ենք հուսիսային Կորեա։ Բապապեն, մենք ունենք բլից հարցեր, որոնց ընթադրում են կարճ պատասխաններ, բայց եթե ուզում եք կարող եք երկար պատասխանել, որն է ձեր ամենասիրելի երկը։ Կիլիկյան։ Երբոր բացվում դռներ հուսո այդ երկը։ Որ ֆիլմն է ամենամեծ ազդեցությունը թողել ես վրա։ Տարկովսկին մի ֆիլմ ունի, բավականին քիչ հայտնի է, Սթալկեր։ Անոնոր։ Այո այո Ա, ես դա շատ յերտասարտ կարծեմ առաջի դուրսեր նայլեմ անգամ չգեջեր գնում բաներում կինոթատրոններում որտեղ գնացող չկար բաներ բայց դա շատ եւ նկարահանման առումով եւ այդ բուն գաղափարը այսինքն դու գնում ես ինչ որ մի բան ուզելու բայց նայ իրականացման ինչ որ հոգուստի մեջ կա այսինքն շատ կարեւոր է նայ դա այսպես փիլիսոփայական խորություն ունեցող ֆիլմը, այդ film-ը շատ դրսազացություն շատաթողել։ Պարոն Պապյան, ով կամ ինչն է։ Ձեզավորել ձեր տեսակը, օկնել դառնալ այն ինչ դուք կակ։ Կարծում եմ, առաջնայինը գրքերը, ես Մանուկ Հասակից շատ եմ սիրել կարդալ, բնականաբար շատ եմ կարդացել Գեգարվեստական գրականություն, հայ պատմովը պեր տա բավականին ինձ վրա ազդել է մինչևի սկսել եմ սիրողական ֆիլմներ նկարել այդ ազդեցության տակ բան այդ անան զերավորվել եմ այդպես Ինչ կոմպլեքսներ եք ունել մանկությունից եթե ունել եք Ինչ կոմպլեքսներ քդան առաջ çapից ավելի ավելի կաշկանդված է այսինքն մտածում էին նաև դիմացինիս փոխարեն թե ինչ արձանագրելուի նոթ հետո ասացա որ դա պետք չան այն զասխալը հատկապես երբ որ շատ դժվարա կանխատեսել եր դիմացինի մտքերը պետք է ապրել պետք է անել այն ինչ որ տվյալ բան համարում է ճիշտ ինչ-որսի ռիսկերի արժի գնալ Այդ ինքնի համար նպատակն է կարևոր, կա նպատակ, որի համար կարելի է մեծ ռիսկի գնալ անգամ կյանքը վտանգել, նպատակ կա, որը անգամ նպատակ չէ սկոճի մասի ունի, որը վեր ռիսկի գնալ։ Նպատակով է պայմանավորված։ Մի պատահական հանդիպում, որ էականորեն փոխել է ձեր կյանքը։ Չէ, իհարկե, թե ծիվի բան կյանքումս չի եղել։ Ձեր տեսած ամենաաստեցիկ տեսարանը Դդ տեսարան նկատուն եք այսպես ֆիզիկապես տեսնելու առումով բանը չգիտեմ դա afghanan պատերազմի որոշ տեսարաններ է այսպես ասենք որ հատկանիշներն են ձեզ ամենաշատը գրավում կնոջ մեջ շատ հատկանիշներ կան սկսած գեղեցկությունից որը կնոջ շնորհք չի այլ աստծո տվածն է վերջածած իր կողմից արդեն զարգացած բնավորության գծերը օրինակ ես սիրում եմ որ կինը կարողանում է ըստ միջավայրի իր վարքը կանոնակարգել այսինքն եթե պետք է լինել ավելի ազատ եթե պետք է լինել ավելի Տիգանագետ եք դուք Պարոն Պապյան ակնկալում եք նաև դիվանագիտական մոտեցում այո Ինչն է ձեզ ամենաշատը դուր գալիս Ձեր մեջ Ինչն է դուք ամենալավը անում Ես ինքսի մի քանի մարջև տարբեր նպատակներ եմ դնում, բայց որ հիմնականը, որպես իմ կարծիքով, ամենայն կարևորության բաներ եւ հետեւողականորեն դա իրականացնում։ Դա ոնցորթե լավ է իմանում։ Ես կարողանում եմ ծրագրավորել իմ օրը, աշխատանքը, շապատով, ամիսով եւ դրայտե վանկով բավական արդյունավետ եմ։ Ամենաժվար խնդիրը, որի վրա աշխատում եմ վերջին շրջանում, համոզել ժողովրդին, որ սեփական իրավունքներին տեր կանգնի եւ հնարավորության տակ այն մարդկանց ովքեր պրոֆեսիոնալ են, ովքեր հասկանում են քաղաքականությունից, օգնել այդ նույն ժողովարթին, որը իսկ այլěn իքը չկործանվի։ Պետք է ռեկովարի ամենախելօքը։ Ոչ, պետք է ռեկովարի այն անձը, ով իրեն կարող է շրջափաթել ամենախելօքներով որտեվ չկա մի հոգի, որ բոլոր հարցով խելոք լինի, ինքը պիտի կարողանա կտրնել տարբեր հարցերով խելոքներին, մասնագետներին եւ թիմ համադրի եւ այդ թիմը չպտիլնի այնպիսին, որ կամ լինեն իր հետ ազգակցական կապերի մեջ մարտի կամ լինեն օրնակ նույն սենյակում կամ սեղան շուրջ նստածները։ Շնորհակալություն։ Խնդրեմ։